Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, հարգելի հետևորդներ։ Երևանի ավագանու Մայր Հայաստան խմբակցության ներկայացուցիչները այս պահին գտնվում են Հայաստանում Վրաստանի դեսպանատան հարևանությամբ։ Ինչպես հայտնի է, դեռևս մեկ շաբաթ առաջ մեր հայրենակիցները վերստին բողոքի ակցիա են արել եւ արտահանողները լուրջ խնդիրներ ունեն, հատկապես ալկոհոլային խմիչքների հետ կապված։ Վրաստանում հանդիպում են խոչընդոտների եւ խնդրեմ մեր հարյուրավոր հայրենակիցներ այս պահին արևի տակ Վրաստանի դեսպանատան մոտ եկել են իրենց պահանջով, որպեսզի խոչընդոտները Վրաստանում վերացվեն։ Մեր հետ է, մենք չունենք ոչ մի պատասխանատվություն, ոչ մի ինչի համար անում, ինչ օրենքով է արվում, ում հրամանով է արվում, դրա համար այստեղ որ հասկանաք ու պատճառներ Ոչ, հենց Հայաստանից Վրաստան հասնելուց անմիջապես հետո մեքենաները կանգնեցվում են, անգամից հենց Այս պահին քանի 15-ից ավել մեքենա։ Դե մեր շատ մեծ վնասների, աշխատանքի, պատվիրատուների կորցնելու վտանգը ամենամեծը մեր մոտ, որովհետև Ռուսաստանում եւ Բելառուսիայում բոլորը պայմանագրերով է մատակարարման ժամկետների խնդիր ունենք, 40 օր մենք չենք կարողանում մատակարարել։ Ու շատ ապրանք էլ ունենք գցած, որովհետև արդեն ռիսկ չենք անում ուղարկենք։ Ու ժամկետների ուշացման խնդիր, ու շուկայից դուրս գալու խնդիր, ինչպես նաև մեր ապրանքների խնդիր։ Իսկ դուք տեղեկություն ունեք, որ ինչ է ներկայացուցիչ, միայն ձեր եւ մի քանի գործարաններին է վերաբերում, թե համատարած Համատարած չի, բայց հիմնական մասին վերաբերում է։ Այսինքն ապրանքներ։ Այս պահին նաև ներկայացուցիչներ կան ներսում։ Երկու հոգի ներկայացուցիչներ կան, Շահնազարյան կոնյակի գործարանից եւ մեր գործարանից։ Հարգելի հայրենակիցներ, ինչպես տեսնում եք, մարդիկ, արտադրողները, արտահանողները կանգնած են անհաղթահարելի խոչընդոտների առաջ։ Խնդրեմ, տեսեք ինչքան բազմություն կա այստեղ։ Այս իշխանությունների փայլուն, չակերտավոր փայլուն արտաքին քաղաքականության արդյունքում հայտնտեսվարողը խնդիր ունի Վրաստանով տարանցիկ բեռ անցկացնելու հետ կապված։ Սա նույնպես այս ամենը խոսում է պետության չգոյության մասին, իշխանության չգոյության մասին։ Եվ պիտի ասեմ, որ այս ամենը առաջին հերթին հետևանքն է էկոնոմիկայի նախարարության անգործության։ Մեկ շաբաթ առաջ դեռևս մարդիկ խնդիրը բարձրաձայնել էին եւ այս երկրում չգտնվեց մի պաշտոնատար անձ, որ պատասխանատվություն ստանձներ եւ խնդիրը լուծեր։ Խնդիրը լուծեր եւ մարդիկ աշխատանքի թեժ սեզոնին գործը թողել եկել են այստեղ։ Այսինքն հայ արտադրողը, հայ արտահանողը ինքն է անձամբ փորձում կարգավորել խնդիրները վրացական պետության հետ, հարցը առաջանում, բա հայկական պետությունը ուր է, ուր մնաց, այս տեմպերով մենք ուր ենք գնալու, ուր ենք հասնելու, ինչ է կատարվում, ու քաղաքացին մնացել է մենակ։ Քաղաքացին մնացել է մենակ այլ երկրի իշխանությունների հետ հարաբերություններում, պետությունը ի զորու չէ, ի վիճակի չէ կամ չի կարողանում լուծել այս արտահանողներին սպառնացող այս խոչընդոտների հարցը եւ չի կարողանում սատար կանգնել սեփական արտադրողին, սեփական արտահանողին։ Այս պահին արտադրողների ներկայացուցիչները երկու հոգի գտնվում են նորից Վրաստանի դեսպանատան տարածքում, ինչպես նախորդ բողոքի ակցիայի ժամանակ է եղել, եւ սպասում են որևիցե նորության, որևիցե պատասխանի, իրենց խնդիրների կարգավորման։ Ու ինչն են մարդիկ առանձնահատուկ շեշտում, որ կան ապրանքանիշեր, որոնք խոչընդոտի չեն հանդիպում այնտեղ։ Երևի այդ մարդիկ իրենց մասնավոր կապերը ավելի ուժեղ են, կարողանում են վրացական պետության հետ իրենց հարցերը կարգավորել եւ անցկացնել իրենց ապրանքը, բայց շատ տարբեր արտադրողներ ունեն խնդիր։ Ունեն խնդիր եւ չկա պետություն, չկա քաղաքացու արտադրողի կողքը կանգնող պետական որևիցե մարմնի, որը կլուծի քաղաքացիների հարցերը եւ հայ գործարար Վրաստան պետություն, ահա հարաբերությունները մատնված են անուշադրության Հայաստանի Հանրապետության պետական մարմինների կողմից, ինչ որ դատարկ ոչինչ չասող հայտարարություններ են արել եւ ըստ էության խնդիրը լուծում չի ստացել։ Դրա համար են մարդիկ մեկ շաբաթ անց ստիպված էլի իրենց բանը գործը թողած եկել Վրաստանի դեսպանատուն եւ պատասխաններ են ակնկալում, թե ինչ խնդիրներ կան, ինչ խոչընդոտներ կան, ինչ պատճառներով են այդ խոչընդոտները հարուցվել։ Уже есть приложение Диалог, нет, а сейчас самое время его скачать. Բոլոր հնարավոր մարմինների հետ բանակցում են, Ձեզ ասել են։ Լուծողը կառավարությունն է, դա հասկանալի է, որ պետությունների մակարդակով չեք պատրաստվում նաև ակցիայով գնալ կառավարություն։ Վրաստանի դեսպանությունից կոնկրետ Ակնկալում ենք պաշտոնական պատասխան կամ ասել են, գոնե պարզաբանել են, ասել են, մաքսային սովորական գործընթացը, ֆինանսների նախարարությունը նման Ոչ, պարոն Մակարյան, հագեցած մեր պատասխանները։ Ես շատ խիստ եմ ասել, ինչքան լրիվ ասեցի, ասի, ավելի խիստ եմ ասելու եւ այլ բանակցություններ եմ բացել, ես էլ որ համապատասխան օգնականներ, ես համոզված եմ, որ անելու են ու էլի անպայման իրենց խոսքն ասել։ Չեն ասի, որ մենք կհավաքվենք ավելի։ 098 41 41 95։ Ես խոսել եմ Իսեկին երեկ թե երեքշաբթի կեսօր է զանգել եմ ձեր թելեֆոնին, պայմանավորեցիք արդեն Երևանից դուրս էի եկել, չէ, ժամ չեք, ասի, էսի կպրծնենք եւ գնանք կնստենք, հանգիստ ավելի կնայեք, տեսեք, չէ՞։ Բարեկամությունը չակերտները մեջ է գրել։ Մենք խոսենք, հա, նոր չէ, բայց Ես դա կոչվում է բարեկամություն։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք լրատվամիջոցներով ուղիղ հեռարձակմանը։ Մեր հայրենակիցները այս պահին դեռևս որևիցե կոնկրետ պատասխան չունեն։ Ես սենց հակառակ վիճակ չեմ տեսել։ Հարգելի հայրենակիցներ, խնդրեմ, կրքերը լարված են եւ մեր հայրենակիցները առ այս պահը որևիցե հստակ պատասխան չունեն։ Այս պահին ես հարկադրված եմ փոխանցել հեռախոսը մեր գործընկերոջը։ Քանի որ սա առաջին ակցիան է, էլի, սպառողները եկել են, արտահանողները եկել են, այս բողոքի պահանջների մասին բարձրաձայնել են, եղել է հանդիպում, բայց առ այս պահը որևիցե փոփոխություն չկա։ Անգամ իսկ էկոնոմիկայի նախարարն արտահայտել, որ ինքը պետք է միջամտի, բայց ինչպես տեսնում ենք, կամ միջամտությունը չկա, կամ միջամտությունը կա, արդյունքը չկա։ Այս ամենը խոսում է այն մասին, որ հայ տնտեսվարողը, հայ արտահանողը հարկադրված է ինքը վրացական պետության հետ իր խնդիրները կարգավորել։ Իր պարտականությունը չկատարող տարբեր մասին, ու ընդհանուր առմամբ հայ արտադրողը, հայ հարկատուն մնացել է մենակ։ Հետևողական չի, պետությունը սատար չի, և այս օրերը աշխատանքի ամենաթեժ շրջանն է։ Գնան զբաղվեն աշխատանքով, բերքով, բարիքով, արարելով, հարկ վճարելով, հա, իրենց հայտարարելով, իրենց ընտանիքներով, խնդրեմ, եկել են արևի տակ կանգնել են անօգնական, միայնակ վրացական պետությունից կամ պահանջում են, կամ խնդրում են, հորդորում են, որ ինչ-որ հարցերի պատասխան տան։ Ու խնդրեմ, բոլոր այն մարդիկ, ովքեր տարբեր ժամանակներում տարբեր պատկերացումներ են ունեցել մեր պետության, մեր իշխանությունների մասին, այսօր արդեն պետք է համոզվեն, թե իրականում մեր պետությունը, այս պահի ղեկավարությունը ինչ է իրենից ներկայացնում, ինչ հնարավորություններ ունի, ինչ կարողություններ ունի, ու առհասարակ մարդը պիտի հասկանա, որ մեր պետության մեջ արժեք ստեղծող արարող մարդն անգամ մենակ է մնացել և հարկադրված է հարցերը։ Այնպես որ այս ամեն ինչը բացառություն չէ, այս ամենը չակերտավոր օրինաչափություն է, մեր այս դժբախտ դրսևորումների, և շատ ցավալի է, որ հայ մարդը, Հայաստանի քաղաքացին, բացի անվտանգային Բայց հարկադրված եմ ասել, որ սա հաճոյանալու նաև առիթ է, որ նա փոխում է չորս ադրբեջանական այդ բայց Երևանում կատարվող առհասարակ Վրաստանը արտահանում է մոտավորապես 250 միլիոն դոլարի, Կոնյակը արտահանում է 1.5 միլիոն շիշ։ Շատ փոքր թիվ։ Հայաստանի մինչև յուրաքանչյուր շատ փոքր բայց Վրաստանը այդ գործընթացի է, որ առավել որ նա վերցնում է մեր արտահանողների փաստաթղթերը, ուսումնասիրում է, նա տեսնում է կոմերցիոն գաղտնիքները, որ ռուսական ընկերությանն է վաճառում, ինչ գնով է վաճառում, ինչպիսի բաղադրություն ունի տվյալ կոնյակը, որը վաճառվում է այդ գնով։ Եվ այդ մեկի բիզնեսի ենթադրում է, որ վաղամիջոց փոխանցել է կոնյակագործներին և փորձում է այս շուկան խանգարելով գրավել։ Սա տեռոր է, տնտեսական տեռոր է ուղղակի Հայաստանի Պարոն այսինքն նախ շատ մի քանի ուղղություններով առաջանում դժվարություն և արտահանող աշխատակիցը և պետության գանձարանը վճարելիք հարկերը, հա, այդ բոլորը տուժում են, այդ բոլորը տուժում են այն պատճառով, որ Փաշինյան Նիկոլը ընդհանրապես զբաղված է, գնա ասենք ֆուտբոլ նայի, խայտառակ լինի, վրացիները երկու անգամ մեզ հաղթեն, շատ լավ իմանալով, որ մեր ֆուտբոլիստների մակարդակը էս բան չի, գոնե չգնա, գնա այդպես շողոքորթ ժպիտով անպայման նկարվի վրացիների հետ, բայց երբ որ գալիս է այդ կապիտալիզացիան, ոչ միայն ոչ թե Եթե կա ինչ-որ հարց, խոսքերի հարց, դա մի քանի օր էլեկտրոնային տարբերակով զանգերի միջոցով պետք է հարցը որպեսզի արտադրողը, աշխատակիցը Եվ այսօր շատ գործարաններ են, որ պատրաստ է իրենց արժեք է ներկայացնում։ Եվ Մարդը ստիպված է օտար պետության ինչ է կարգավորել, որը շատ վիրավորական ու վաստացող վիճակ է, առաքվում է դեպի կանայք եկել են անկենդան պատերի ճաղերի ծածկում կանգնած Ես պահանջում եմ երկու ճակատով դիմում են առաջ Վրաստանի դեսպանության գտնում եմ, որ այս ամենը այսպես խորհրդավոր կեցվածք են ընդունել եւ որևէ ասելիք չունեն։ Բայց մեր պետական մարմինը չպետք է եւ այսօրվա միտինգը ես ողջունում եմ, որ սա նաեւ աջակցում է մեր պետական մարմիններին, մեր պետական մարմինները իրազեկված են, բայց իրենց ոչ ակտիվ եւ լռելի վիճակը ցույց է տալիս, որ որ աշխատապես Գնեք, պարոն Մակարյան, ենթադրում են որտեղից է հարվածը։ Ասաց, որ տեղյակ են, գիտեն։ Չեն ուզում հավանաբար քաղաքական մակարդակով Ինչ վերաբերում է ձեր մատնացուցարախոսության խոսակցություններին, այդ խոսակցությունները կարող են լինել, որտեղ երբ որ չկա հստակ լեգիտիմ պատասխան, արդեն ենթադրությունները սկսում են Ես հակված չեմ մտածել, միգուցե այնտեղ շարունակական բան, բյուրոկրատիա։ Միգուցե կա հայ-վրացական հարաբերություններում ինչ-որ այլ ուղղություններով հարցեր, որ պետք է կարգավորվեն։ Այդ դրա չկարգավորումը բերի, ասենք, ինչ-որ եկամտային առումով էլի բավարար։ Բայց ես չեմ ուզում հավակնությունների մեջ մտնել, քանի դեռ պետությունը ձեռնամուխ չի Իր քաղաքացու կողքին եւ օպերատիվ կարգավորել այդ հարցը, բնական քաղաքացիների այնպես որ Արդարություն! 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 Հարգելի հայրենակիցներ, քաղաքացին մնացել է, քաղաքացին մենակ է մնացել վրացական պետության հետ։ Այնպես որ յուրաքանչյուրը, ով նման խնդրի կբախվի, թող տեսնի այս օրինակը եւ հասկանա, որ այս ամենը արդեն դարձել է չակերտավոր սովորական երևույթ։ Ձեր թույլտվությամբ ես այս պահին կդադարեցնեմ հեռարձակումը, կարող եք հետևել լրատվամիջոցներով։ Այս մարդիկ մեղք են ուղղակի, շատ ցավալի վիճակում են, կարեկցանքի եւ աջակցության կարիք ունեն։ Այս ամենը անթույլատրելի է, այս ամենը պետք է կառավարել, այս ամենը պետք է թույլ չտալ։ Մայր Հայաստան խմբակցությունը իրենց իրավունքների համար պայքարող քաղաքացիների կողքին է, էլի կապի մեջ կլինենք, շնորհակալություն։